Մի ուրիշ տեղել մուսուլմանական երկրներում կնոջը որպես մեղայ ասուստրուդի են նայում, ճաշե փող, լվասկանող, եսի մինչ։ Բայց ժողովուրդ ջան, ուրեմն սատանեն ինչ անում, այդ գառներին հանում է կամ աջ կողմա շեղում, կամ ձախ կողմա շեղում։ Բայց Աստված ինչ ասում մեր քույրերի մասին, ասում է այրեր, սիրեցեք, ձեր կանանց ինչքան։ Այնպես ինչպես ինչ Քրիստոսը սիրեց եկեղեցին եւ իրան մատնեց։ Հիմա եթե որևէ տին իմանա, որ իրա մարդը իրան այնքան է սիրում, որ պատրաստ է կյանքը տալ, իրան ուրիշ բան պետք չի, ժողովուրդ ջան։ Կնոջ հետ սերն է պետք, իրան պետք չի, որ նրան հավասարելի։ Աստված է կնոջը ստեղծել, Աստված գիտի կնոջը ինչ է պետք, իրան պետք է այդ սերը վայելի։ Բայց սատանեն ինչ ասում, մեկ մի ծայրահեղությունը Աստված թողների դութելներ է, քույրերը թողներ են, Անգլիայի եկեղեցում 500 դեպուտատ հավաքվել, հարց են քննարկել, կնիկը հոգի ունի թե չունի։ Այսինքն մեղայ ասում, մարդ հա թե կենդանի է, հիմի սատանեն տարել այդ ծայրը, իսկ հիմի կնիկները եպիսկոպոս են, ես շատ գիտեմ ինչ են, ասենք հիմա էլ մյուս ծայրահեղություն է, չէ՞, պետք է հավասարել են, պետք է հավասարել են, մեր գերագույն խորհրդում էլ մի քիչ առաջ օրենք ընդունեցին, ասում են աղջիկը 17 տարեկանից թող ամուսնանա, տղեն 18, չէ, պետք է հավասարել են, են էլ 18, են էլ 18, ամեն ինչում պետք է հավասարել են, այն մարդ աղջիկը ֆիզիկապես շուտ է հասունանում, այ ձեր ցավը տանեմ, թող 17 լի, չէ, պետք է 18 լի, ոչ մի տարբերություն։ Հիմա այդ մեդիա հետ խոսում եմ, ասում եմ, դե որը տենց ասում եմ, հիմա թող հավասարել էլի, մի հատ երեխա որ կունենա, կինը տա կուրս տվե, մյուսին է դու կուրս տուր միջեմ մեծանա, ինչի մենա կնիկը կուրս տա, հավասար թողլի։ Այսինքն խեղ կատագության են վերածում, ժողովուրդ ջան, Աստծո օրենքը չի կարելի փոխել, հիմա ինչ հաստացում, կնոջ մասին կամ արև ելքի իսլամական երկրների խելագար վիճակը կամ էլ եվրոպական երկրների մյուս խելագարությունը, բայց շեղում են ճանապարից, որ այո կինը հավասար չի ամուսնուն, պետք է հնազանդ լինի, այդպես ասում աստուրենքը, բայց եթե կինը զգա, որ ամուսինը իրան սիրում է, իրա կյանքից թանկ, իրան այդ հավասարությունը պետք չի։ Ուրեմն տեսնում եք սատանեն ոնց է մոդենում, մի ժողովրդի վերցնում խփում է այս պատին, որին ոնց հարմարվի, մեջին վերցնում խփում է այս պատին, հիմա հրամայել են պարտիզաններին, որ գնաց կշուրտան, ինչ տարբերություն աջ կողմ շուրտ կտան, չէ թե ձախ կողմ շուրտ կտան, ենք որ ավարիա սարքեն։ Հիմա ժողովուրդ ջան, ինչի ես այդ Եհովայի վկաները, ասենք այն պահերը, որ չէ որ Աստված Քրիստոսով իրա կյանքը ուղարկեց երկիր, ասենք նա մեր պես մարդ էր Քրիստոսը, որպեսզի մենք, եթե որպես մարդ չհաղթեր, մենք չենք ունենա փրկություն, հիմա այն պահը, որ ասենք որպես մարդ էր հանդես գալի, շարում են համարները, տեսակ Հիսուս ասավ իմ հայրը ինձանից մեծա, տեսակ սենց ասավ, սենց են կողքի համարները շարում են, բայց են տատինը չեն շարում, են տատին ասավ անիգայի Աստված, ճշմարիտ Աստված և հավիտենական կյանք, այդ համարը կմոռանան կամ իրան կփոխեն, դրա համար վտանգավոր է իրանց, որ դուք հանդիպում եք, բերեք ավագ եղբայրների մոտ, ավագ եղբայրները իրանց ճաշը կեփեն, դուք իրանց հետ միգ մտնի բանի մեջ, որովհետև իրանք են մի կողմի համարները անտիր են արել, այս մի կողմինը լրի մոռացության են տվել, հիմա վերջացնենք հոգևոր գործի մեջ, այո Սուրբ Գիրքն ասում է, որ մենք պետք է ծառայենք Աստծուն, մենք պետք է հոգևոր գործ անենք, այդ հոգևոր գործը սկսած կողքիներին վկայելուց, վերջացրած ցանկացած հարցով, եկեղեցու ներքին կարգ ու կանոնի հետ կապված, այո և ամեն, բայց Հիսուսը ասեց առանց ինձ
ոչինչ չեք կարող անել։ Եվ լավ հիշեք, ժողովուրդ ջան, մարդը, դուք չկարծեք, թե շնություն անելը մարդու հիմնական մեղք, այդի չի։ Մարդը հոգևորապես, հոգևանորեն կատաղած դեմ է, պայքարում է, որ իր անձը, իր շնչավոր էներգիան, իր ինտելեկտը, իր ինչ որ իրանն է մեռնի ու տեղը Քրիստոսը գործի։ Մարդը տենց հեշտ դրան չի համաձայնում, ժողովուրդ ջան, ոչևորվում է, ինքնուրույն է ուզում գործի։ Պետրոս առաջարկն ասում է, որ բոլորը ուրանան, ես այդ ինչից է գալի, իր անձից է, չէ՞ գալիս է, ժողովուրդ ջան։ Ասում է, ես պետք է գնամ մարդու որդին, պետք է խաչի, ասում է, քավլիցի, որ դու խաչվես, էդի որտեղից է գալի։ Իր շունչն է, չէ՞, ժողովուրդ ջան, դե Աստված վերջը ինքը վկայեց, որ Քրիստոս Աստծո որդին է, չէ՞, ասավ ձեր կարծիքով, եսով եմ, դու ես Քրիստոսը, կենդանի Աստծու որդին, կենդանի Աստծու որդուն սխալների ուղում ան, ժողովուրդ ջան, լավ մտածեք, 5 րոպե առաջ վկայում է, որ դու ես Քրիստոսը, կենդանի Աստծու որդին, նույն իրարից հետո է գրած այդ, 5 րոպե հետո ասում է, ես պետք է խաչվեմ, ասում է, քավլիցի, որ դու խաչվես, սխալներ ուղում անում ասում, հիմա որտեղից է այդ գալի, այդ իր շունչն է, մարդկային էներգիան է, ասում է, բոլոր ուրանան, ես չեմ ուրանա, մեկ էլ գալիս են հիշցին բռնելու թուր հանում է ու հասնում է վրա, խփեց են մարդու անգաճը կդրեց, որտեղից է այդ գալիս, մարդու շնչավոր էներգիան է, հիմի Աստված ինչ պետք աներ, Աստված էլ ասում է, որ այդ շնչավորը անձը պետք է մեռնի, հիմի Պետրոսին ոնց խելքի բերեր, ստիպած թույլ տվեց, որ վախենա, ուրանա, հետո դառնապես լացի, չէ, այդ լրի մի շղթա է Պետրոսի կյանքում, ուրեմն ինչքան դժվարություն անցավ, մինչև որ Պետրոսը իր անձը ուրանա, բայց անձը տենց, որ մի անգամ ուրացար, մի հատ որ տվիր գլխին, ենի տեն չկարծեք, թե սատյեց, մեռավ, հաջորդ օրը նորից է գլուխ բարձրացնում, դրա համար ասում է, որ ով է իմ աշակերտը, ով որ ոչ թե կյանքում մի անգամ 10 տարի առաջ մի օր, այլ ամեն օր ինչ անում, իր անձը ուրանում է, իր խաչը վերցնում, այսինքն իր ինչը, որ մարդկային է, լրի մի վրա խաչ է քաշում, և գալիս է իմ հետևից, հիմա եղբայրներ, քույրեր, եթե քու անձը ուրացած ես, դու քու գործնեությունը կլի վգայել, կլի ներքին եկեղեցական գործ, ցանկացած գործ, եթե անձը ուրացած ես, եթե չես այդ խոսալուց դու հեզության հոգիով ես խոսալու, չես ոչևորվելու ելնես հազարի վրա, եթե տիրոջ ներկայությունը երեք քեզ հետ է, երեք չա, այսօր այս պահին քեզ հետ է, ուրեմն քու գործնեությունը կբերի հոգևոր պտուղ, եթե ոչ, կդառնաս Լենին նման հեղափոխական, իբր դրախտ ես սարկում, հետո 10 բեթար ավերակ կսարկես, ուրեմն վերջացնելով իմ խոսքը ասում եմ ձեզ, ժողովուրդ ջան, մենք պետք է իհարկե ծառայենք տիրոջը, իհարկե հոգևոր գործ պետք է անենք, բայց պետք է հիշենք, որ մեր անձը պետք է մեռնի, և եթե մենք հեզության հոգիով չենք խոսում, մի հատ մեզ նեղացնելուց մեր ձայնի տոնը կփոխվի, ավելի լավ ոչինչ չանենք, գնանք մի տեղ նստենք, աղոտ կանենք, տիրոջ ներկայությունը փնտրենք, թող Աստված օգնի, որ ուզենանք ծառայել տիրոջը, բայց իր ուզած ձևով, ամեն, աղոթ ենք։
Yes, 'cause I'm
Սիրելի ժողովուրդ, մենք կարդում ենք Սուրբ գրքում Հիսուսի մասին, երբ որ Ավետարանիչը գրում է, մեզ ասում է, որ Հիսուսը գիտեր, թե ինչ կա մարդու ներսիդին։ Գիտեք, մարդը մենք հասկանում ենք, որ բացի իր մտքից ինքը հոգևոր անձնավորություն է մարդը և հոգևոր աշխարհ գոյություն ունի։ Եվ մարդը գիտենք, որ բացի ֆիզիկական սննդից նա գոյություն ունենալու համար հոգևոր սնունդ է պետք։ Իհարկե, հոգևոր սնունդը աստվածապաշտ մարդու համար դա երկնքից իջած խոսքն է, Աստծու հետ շփումն է, իսկ կրապաշտ մարդու համար հոգևոր սնունդ իր փառքն է։ Բայց միևնույնն է, եթե մարդը հոգևոր սնունդից կդրես, նա 5 րոպե չի կարող ապրել։ Ժողովուրդ ջան, հիմա մենք կարդում ենք խոստերը, թե ինչ կա մարդու ներսիդին։ Պատերասնում եք, որ աշխարհի իմաստությունը մինչև հիմա ուսումնասիրելով, վերջում գալիս է խոստովանություն, որ մենք չգիտենք, թե մարդու ներսի ինչ կա։ Ինքը մարդը, ինքը իրան խոստովանում է, որ չի ճանաչում։ Մեկը այդպես հայտարել էր, որ մարդը հանելուկ է, և մարդկությունը խոնարհվում է այդ հանելուկի առջև։ Այսինքն անհասկանալի արարած է մարդը։ Մեկն ասում է, որ մարդը չար է, իծն է, բացի չարությունից ինքը ընդունակ չի ոչ մի բան անելու։ Մյուսն ասում է, որ վերջի վերջում մարդու մեջ խիղճ կա, ասենք շատ չարություններ անելուց հետո շատ անգամ մարդու խիղճը տանջում է, թե ինչի ես այս բան արեցի, և ինքը ասենք հոգեբանորեն ոնց որ ուզում է, որ ինչ-որ մի բարություն անի փոխհատուցելու համար։ Վերջի վերջո ինչ է մարդը, ինչ է իրանից ներկայացնում, ինչ է մարդու ուզածը և ինչպես է մարդը ապրում։ Ժողովուրդ ջան, շատ զարմանալի է, գիտեք, որ ասենք աշխարհի իմաստությունը կարող է 100 տարի, 1000 տարի գիտնականները ուսումնասիրեն և ասենք մի հատ այդպես կաթիլ չհասկանան, բայց ինչ-որ Սուրբ գիրքում կարդում ենք ցանկացած հարցի մասին, Աստված մեզ իր խոստի մեջ ասում է մեր հարցերի պատասխանները։ Ես իհարկե ֆիզիկայի ուսուցիչ եմ և գիտական աշխարհում էլ այդպես շատ բաներ կա։ Ես ուղղակի ժամանակը կարճա արագ անցնում եմ, մի օրինակ ընդամենը ասեմ, հետո մարդու մասին նորից կանդրադառնանք։ Աստվածաշունչի առաջ էջում, որ կարդում ենք, գրված է հետևյալ տողեր, ասում է, Աստված ասեց լույս լինի։ Հիշում եք, չէ, առաջի էջում, և լույս եղավ։ Բայց դրանից 4 օր հետո Աստված ասեց արեգակը, աստղերը, լուսինը ստեղծվեց։ Պատերասնում եք, եղբայրներ, քույրեր, մարդկությունը քանի 1000 տարի ֆիզիկայի մասնագետները մտածել են, որ մեր երկրի վրա լույսը որտեղից է գալիս։ Նու արևից է գալիս ու աստղերից։ Նու լուսինը ասենք ինքն իրանից լույս չունի։ Լուսինը ընդհանրապես ոնց որ մի հատ հայելի լի։ Ինքը ստանում է արևի լույսը, անդրադարձնում է, այդքան բան։ Ինք իրանից լույս չի ճառագայթում։ Բայց ես վերջերս ասենք հանգարս պարզվեց, որ երկրագնդին վրա լույս կա, որը չի բխում ոչ արևից, ոչ էլ աստղերից։ Այն մարդը ասի, բայց լույսը որտեղից է։ Նու տենց խիստ ապացուցվեց, որ կա լույս,
երկրագնդի վրա, որի աղբյուրը ոչ արևնա, ոչ էլ աստղերն են, բա որտեղից է, եւ հանկարծ հիշեցին, որ աստվածաշնչում միջև արևի եւ աստղերի ստեղծվելը գրված էր, որ աստված ասեց լույս լինի, եւ շփոթված, զարմացած, իրանց գլուխը կորցրած եկան եւ մի հատ հայտարարություն ստորագրեցին, շատ ֆիզիկոսներ, որ դիտնականները, հազարամյակները շարունակ բարձանում էին մի լեռ, ասենք ուսումնասիրում էին տիեզերքը, որ հասան լեռան գագաթը, տեսան աստվածաբանները վաղուց ընդեղ նստած են, այսինքն ցանկացած պարապ տատիկ, որ կարդացել է Սուրբ Գիրքը, գիտի, որ աստված ասել է լույս լինի, հետո արևն ու աստղերը ստեղծվել։ Իսկ իրանք քանի հազար տարվա գիտությունից հետո հասնում են մի բանի, որ հոգևոր ամենատկար ազնվորությունը գիտի։ Հիմա այդպես էլ ժողովուրդ ջան, էլի սկսել են մութ սենյակի մեջ կատու բռնել։ Պատերացրեք սենյակը մութ, կատուն էլ սև, ու որոշել են, որ պետք է բռնեն։ Այսինքն որոշել են, որ երկիրը պետք է դրախտ սարքեն։ Եվ վերատենում ասենք ինչ-որ մեկը, ասում է հլա տեսեք, ոնց են այս խեշ բանվորներին ճնշում, այս հարուստները, չէ ասենք, այսքան անարդարություն, այսքան անօրինություն, սենց, նենց, նենց, բա ոնց անենք, արեք ցարին տապալենք, տնտեսությունը լրիվ խլենք, մասնավոր սեփականությունը վերացնենք, եւ երկիրը դարձնենք դրախտ, ես կարճ եմ ասում։ Դե ամբողջ ինտելիգենցիան հավատում է դրան, կամ գույնը շատ մեծ մասը։ Ես երբեմն կարդում էի որոշ բան, ասենք Վահան Տերյանի նամակները, թե ինչ ահավոր հավատ կա ունեցել, որ եթե տապալենք ցարին, վերջապես ստեղծենք այս նոր կարգերը, երկիրը դարձնենք դրախտ, մարդը մարդուն բարեկամ կլի, եւ այլ եւ այլ։ Ժողովուրդ ջան, մեր բանաստեղծներից մեկը Չարենցը ասում է, մեր անդրդվելի հավատը անվերադարձ հանգավ, որ հանկարծ տեսան այդ դրարդյունքը ինչ եղավ, ասենք Ստալինը եղավ, մի սարսափելի դիկտատուրա, 20 միլիոն մարդու ճամբարներում սպանեցին, որ ասենք շնչելու իրավունք չունեին, բայց դրախտ էին կառուցում։ Ասում եմ մենք, որ սպասում էինք ըղձյալ այգաբացի, մեր սպասումը փոխարինվեց արյան լճի։ Չարենցի խոստովանությունն է, իր արյունով է գրել, այդ գրիչ չեն տվե բանդում, պատմությունը տենց է ասում, որ իր արյունով գրում է, եւ բերում է խոստովանության, ապաշխարության Չարենցին, ասում է, ես որ ճանաչեցի միայն ինքնարարիչ նյութին եւ հանճարիս ուժով ենթարկեցի այն ինձ, թե ինչքան է հպարտեղ է, չէ, չուզեցի ճանաչել ոչ մեկին ինձանից գետ կատարյալ, եւ հիմա, որ իմ գլխին կախված է մի արեգնյալ կացին, էլ ում դիմեմ քեզնից բացի, ով արարի ջանձին։ Ժողովուրդ ջան, մարդը միշտ մտածում է, որ ինքը իր հարցերը կարա լուծի, մերժելով, արհամարելով Աստծուն, սա է մարդու գժությունը։ Ես որ նոր էի հավատացել Աստծուն, 70-ական թվերներ, ով որ այդ ժամանակ հիշում է, եթե մի հատ պառավ տադի պապի հավատար է թե չէ, բայց որ ջահել ուսանող, համալսարանի մաթեմատիկայի ֆակուլտետի ուսանող, կամ բժիշկ, կամ ուսուցիչ, որևէ մի ինտելիգենցիայի մարդ Աստծուն ասել հավատնեմ, ասում են խելագ առա, գժվել է, ուզածի զանջյան շտապօգրություն տանեն հոգեբուժարան։ Ինձ տենց էին ասում, ասում են դու գիժ ես, նույն մեր մյուս եղբայրներին էլ էին տենց ասում,
Ես էլ ասում էի, որ ասում էի, ես լրիվ անտեղծ եմ ասում, որ Աստծուն մերժելը իսկապես ինձ գժություն ա թվում։ Ես ասում եմ, չեմ չափազանցնում, կատակել չեմ անում։ Մարդը, որ վերակենում ասում, Աստված չկա, ինձ թվում ա խելագարա։ Մի եղբայր էլ ինձ ասավ, Հրայր ջան, խելագար չի, անզգամ ա։ Ասի էդ որ դու զգտար, ասում ես ա, կարդա դնված սուրբ գիրք չունեինք։ Ասում ա, անզգամն ասավ իր սրդի մեջ, Աստված չկա։ Ուրեմն, ժողովուրդ ջան, մարդու հիմնական մոլորությունը, գժությունը, կարելի ասել, թե անզգամությունը, կայանում ա նրանում, որ իրան թվում ա, թե մերժելով Աստծուն, կարելի ա իր կյանքի բոլոր հարցերը լուծել։ Ասենք, երկիրը դարձնել դրախտ, մարդկանց դարձնել իրար սիրող, ամեն ինչ պրոբլեմ կա, սաղ լուծել։ Վերջը, հիմա այս հեղաշրջումը արեցին, թե ինչով վերջացավ, մենք լավ գիտենք, բայց այն ժամանակ ինչքան մարդ էր մոլորված, ժողովուրդ ջան, ինչքան մարդկանց մոլորացրին։ Մենք պատմությունից գիտենք, որ 1905 թվին ժողովուրդը սրբերի նկարներով, սուրբ գրքով, խաչով, բուրվարով ցույց արեց, գնացին ցարի պալատի մոտ։ Իրանց մեջ հավատ կար, որ որպիսի այդ վատ վիճակը ժողովրդի լավանա, դրա միջոցներն էլ մարդիկ ապաշխարեն, ասենք ցարը ապաշխարի, լուրջ քրիստոնյա դառնա։ Մի քանի չար մարդիկ խրատեցին ցարին, կրակեցին ժողովրդի վրա, և դա պատմության մեջ մնաց որպես արյունոտ կիրակի։ Եվ Լենինը օգտվելով դրանից ասում այնտեղ գնդակարեցին ժողովրդի հավատը, առաստված ունեցած հավատը, որ որևէ մի բարի բան լինելու, որևէ մի լավ բանի գնալու միակ ելքը դա նաև, որ մարդ իր Աստծուն ճանաչի, մնացածը հիմարություն ա, հետյատ, խեղկադակ հետյատ ա։ Բայց թե այդ խեղկադակությունը ոնց Սատանին հաջողվում մարդկանց գլուխը մտցնել, դարձնել կուսակցություններ, շարժումներ, աշխարհով տարածել, մարդ շշմում ա, այդ ասենք ինձ համար չափազանց զարմանալի ա, անտեղծ եմ ասում։ Հիմա նույն բանը կատարվում ա, ժողովուրդ ջան, հիմա ինչ ա կատարվում, ինչ է կարծում, ենթադրենք մի մարդ ուզում ա մի մարդ ու սպանի, այս սպանելու ենքան ձևեր կա, չէ, ընդունեն կարա մի հատ քարով տա գլխին, մերն է այդ մարդը, կարող ա ճաշի մեջ թույն լսնի, չէ, կարող ա հրացանով կրակի, ինչքան ձևեր կա։ Բայց այստեղ սարսափելին է նա, որ մարդ իր հոգու մեջ որոշել ա նրան սպանի։ Հիմա ենթադրենք ժողովրդին համոզեցին, որ եթե ցարին տապալենք, մասնավոր սեփականություններ խլենք, այս ճանապարհով կհասնենք դրախտի, ամեն ինչ լավ կլի։ Հիմա վերջը, ամեն ինչ ծախողվեց, միլիոն հոգի կոտորվեց, միլիոնավոր վերջը դառավ, ինչպես Չարեսն էր ասում, այգաբացը դառավ արյան լիճ։ Հիմա Սատանեն թարգը տվել է այդ իր ուսմունքը։ Հիմա ասում ա մարդու իրավունքների տեսությունը շարունակենք, որ երկրում, որ մարդու իրավունք, մարդու իրավունք, մարդու իրավունք, մարդու իրավունք, երկիրը կդառնա դրախտ։ Էլի հավատում են, գիտեք մարդիկ։ Ասենք, հավատում են, ժողովուրդ ջան, թե մարդ զարմանում ա, այդ ձեր ցավը տանեմ, դուք ըստի խաբար չեք, թե մարդը ինչ հայրյանից ներկայացնում, դուք ինչ եք հասկանում, մարդու իրավունքը որն ա։ Գիտեք, ժողովուրդ ջան, անհավատները կույր են։ Ես ոչ ոքու չեմ ուզում վիրավորել, Սուրբ Գիրքն ասում ա, եթե կույրը կույրին առաջնորդի, ինչ պետք ա լինի։ Հոգևոր տեսադետից բացարձակ կույր են, ոչ մի բան, ոչ հասկանում են, ոչ տեսնում են, բայց իմաստուն ենք ասելով հիմարանում են։ Հռոմեացի ստրտում այդ բանը գրած ա, հիշում եք։ Անգլիացիք ասում են իմաստուն ենք, իմաստուն ենք, իմաստուն ենք։ Անգլիայից առաջացավ Իսահակ Նյուտոնը, ֆիզիկայի հիմնադիրը, առաջացավ Ֆարադեյը,
electricanության ստեղծողը եւ այլ շատ գիտնականներ։ Հիմա ինչը որ վերաբերվում է նյութական աշխարհի գիտությանը, որ բայց ոչ թե որ աշխարհը ուրիշ աշխարհ է։ Հիմա Անգլիայի բնակչությունը գնալով կրճատվում է, ավելի շատ մեռնում են, քան ծնվում։ Բայց ասում են, մենք ճիշտ ճանապարհի վրա ենք։ Ասենք, մարդը ինչքան պետք է հիմարանա, որ լավ, ոնց է ճիշտ ճանապարհ, որ դուք ձեզ գենոցիդ եք անում։ Այսինքն դուք ձեզ ջնջում եք, դա ճշմարտություն է, որ որպես ար ջնջվեք, վերանակ գնաք, էդի է, հա, ճիշտը, իմաստուն ենք ասելով, ասում է հիմարացան։ Մի անգամ տարիներ առաջ, մի 4-5 տարի երևի, եթե չեմ սխալվում, հարսանիք արեցին Լոնդոնում, հարսանիքին մասնակցում էր իրանց վարչապետը, Թոմի Բլեերը, եվ այնտեղ ամուսնացնում էին, հազար ներողություն եմ խնդրում մեր քույրերից, երկու տղամարդու, Էլթոն Ջոնին եւ չգիտեմ ում։ Եվ հիմա այս հարսանիքի ժամանակ վարչապետը ճառ ասում, բաժակաճառ ասում, ասում է, որ մենք այս հարսանիք անում ենք եւ ժողովուրդը մեզ չի հայհոյում, այլ ադաբրիա է, հայերեն ասած, ոնց որ հավանություն ա տալիս, սա ասում է մեր անգլիական ժողովրդի մեծագույն նվաճումն ա, որ մենք հասել ենք ազատության այս աստիճանին, որ մենք այս հարսանիքն անում ենք, բան ա, մեզ բան են անում, էլի հավանություն են տալիս։ Ժողովուրդ ջան, մի անգամ մեջին հանդիպեցի, այտենց էլի արդասամանից եկած էր, ասի մի բան խնդրեմ, էլի չես, շատ եմ խնդրում, գիտեր թե պտի փող ուզեի, որ ասի շատ եմ, էն նեղ տարիներն էր, բա ինչ, ասի ում հետ եկել ես, այդ ձեր չամադանները հավաքեք, ստեղից գնաց եկելի, գնացեք, այ մարդ, գնացեք ստեղից, դուք ասի կույր եք, մոլորված, ողորմելի թշվառական եք դուք, դուք թմի մեզ եք այդ աշկով նայան, որ պրոբլեմ ունենք տնտեսական, բայց ես ձեզ եմ ասում, ժողովուրդ ջան, ինչից հակալ ես ամենը, որ մարդիկ անտեղյակ են Սուրբ գրքից, այս գրքից անտեղյակ են, այս դիրքը կարդում են իրանց թվում է հեքիաթ է, բայց այս գրքում, գիտեք, մենք կարդում ենք, որ Ադամը, երբ որ Աստված Ադամին ստեղծեց, կարդում ենք, որ Ադամը բարի էր, ռուսերեն ասում է վեսմա խարոշ, շատ լավ էր, իր ամբողջ ստեղծագործությունը, ներառյալ մարդը, հիմա ասում են, հիշում եմ, հերս էլ կոմունիստ էր, ինձ ասում էր, այ հիմար, դու հիշում ես, երեկ չեմ, մյուս օր ինչ ես տերե, դու շատ գիտես, Ադամ, դրա, ես իմ, այ մարդ ասում ես, հեճատների ոնց են հավատում, ժողովուրդ ջան, Ադամը երբ որ մեղ գործեց, Ադամի մարմնի մեջ բնակվեց մեղքի բնություն, այդպես ասում Սուրբ գիրքը, չկար ու հիմա կա, հիմա մինչև այդ մեղքի բնության հարցը չլուծվի, Ադամը մեղքի բնության ստրուգն ա, մարդը ստրուգ ա, հասկանում եք, մեղքի ստրուգ ա, անհավատները չեն հասկանում այդ, անհավատներն ասում են մենք Աստված ենք, բոլոր կրոնները հետ են գոռում, գիտեք, որ ասեմ, այտենց լուրջ տարբերություն էլ չկա, բուդդիզմ կլի, ես շատ գիտեմ, ուրիշ, ինչքան որ կրոն կա, վերջի վերջո ծամում, ծամում, Աստվածը մենք ենք, մենք Աստված ենք, դե
Comunistներն էլ էին, ի վերջո էտ ասում, ի վերջո։ Հետո ուրինանց աստվածը մեռավ, որ տանեն թաղեն, լավ չի լի, տրին պահում են։ Մի քիչ անհասկանալ է, չէ, աստված մեռավ, տարանք թաղինք։ Ժողովուրդ ջան, մարդու մարմնի մեջ բնակվում է մեղքի բնություն։ Եվ մարդը այդ բնության ստրուգն է։ Հիսուս Քրիստոս ասում է, եթե որդի մարդու ձեզ ազատանի, ճշմարտապես ազատ կլինեք։ Մարդը հպարտության, եսի, նախանձի, չարության ստրուգ է։ Դուք պատերացրեք ձեզ մի բան։ Երկու ընկեր գնացել էին Լենինգրադ սովորելու։ Մոտ ընկեր էին, համալսարանից ուղարկել էին, իրական դեպք եմ ասում, որ հետ եկան, մեկը հիվանդացավ, բայց այս մեկը շատ մեծ հաջողություններ էր, հասել են, մեկը չէ։ Ես ով որ շատ ավելի եսա դոկտոր կդառնա, ավելի բարձր, զարմանալի հաջողություններ էր, հասել, հիվանդացավ։ Ծնողները բավականին հարուստ էին, ուր ասես տարան, ինչ ասես արին, բանտուշ չեկա, վադացավ, վադացավ ու մեռավ։ Հետո միամիտ պարզվեց, որ իրա ժամացույցի մեջ շատ փոքրիկ մի բան էր դրած։ Նու ֆիզիկայի լեզով ասում են ռադիոակտիվ նյութ, որ ճառագայթում է այդ զարգերակի վրա ու արյունը սպիտակացնում է։ Այդ ընկերն էր նվիրել, տեսել էր, որ Իրանից շատ առաջ հասնում, նախանձից ծննդյան օրը այդ ժամացույց նվիրել էր։ Դե հիմա նրա մտքով ոչի անցնի, որ այդ ժամացույցի մեջ ես իմ ինչ եք կան։ Ժողովուրդ ջան, հիմա եթե դա ճառագայթում է և մարդու արյունը սպիտակացնում է, հիմա ասենք, թե մաքուր օդը մարդու արյունը լավ է, հասկացանք, լավ է, բայց ինչքան ուզում ես ծնունդը տեղն արա, մաքուր օդը տեղն արա, բժշկի տար, մեկը հնար չկա, մինչև այդ բուն պատճառը չվերացնես, մինչև այդ ճառագայթումը չդադարեցնես, այդ ժամացույցը չհանի դենքցի, ինչ ուզում ես արա, հնար չկա։ Հիմա մարդու մարմնի մեջ բնակվող մեղքի բնություն կա։ Անհավատ աշխարհն էլ է շատ անգամ այդ հասկանում։ Հեմինգուեյ ասում էր, եթե մարդու ազնվությունը և չարությունը բախում են իրար, էգոիզմը, մարդու ազնվությունը ասում է փշուր-փշուր ալում, հաղճապակու նման։ Մարդուն հերիքա երկու բար գովաս, տաս հոգի ուզում են մեջ ինքը ժանոց ուղարկեն, շրջապատիս պայմանավորվեն, սեն իրան գովալ, վերջացավ։ Միամիս հետո կասի աստված, ես եմ ես աղտի եզիր, ես եմ ստեղծը, կասի գիտեք ժողովուրդ։ Ուրեմն մարդու մարմնի մեջ Ադամի մեղ գործելու պատճառով բնակվում է մեղքի բնություն, ժողովուրդ ջան, դա իրան օտար մի բան է, մարդը, որ ստեղծվել է, այդ մեղքի բնությունը իրան մեջ չի եղել։ Հիմա պապաս ասում էր, հա, դրախտը, հա, կլխից է դուստուր, չէ միջ է, ծառները, ես իմ ինչը։ Ասում եմ, այ պապա, դու ուսուցիչ ես, դու օրինակ մանկավարժության մեջ ասում են, զգուշացնում են էլի ծնողներին, ասում են, որ տանը երկրորդ երեխան ծնվեց, առաջի երեխուց զգուշ եղեք։ Ինչի զգուշել ենք, ասում է, կարող է դառնա ներվային հիվանդ։ Ինչի է դառնում ներվային հիվանդ։ Դե տենում է, ծնողները են փոքրին են գրգում, սիրում, դրանից կատաղում է։ Լավ, դու ոչ սոված ես, ոչ ծառավ ես, ինչի ես վատզգում, որ դրան գրգում են։ Ժողովուրդ ջան, իսկապես պետք է դեպքեր ա եղել, վերցրել իրանից փոքրին շպրտել ա։ Գերմանիայում դեպք էր եղել,
16 տարեկան, 14 տարեկան փադել էր վառել էր Կուխնյան։ Ուրեմն լավ, այդ երեխեն, ասենք 3 տարեկան է, նել մի տարեկան, ա թող դառնա 30 տարեկան։ Ինչն ա փոխվում, որ իր հոգեբանությունից։ Որ շատ համարսարան ավարտեց, կրթությունը ստացավ, հոգեբանությունը փոխվում ա։ 30-ի փոխարեն 50 տարավ, 80 տարավ, ինչն ա փոխվում։ Խելքը շատանում ա, տյանքի փորձը շատանում ա, բայց հոգևոր աշխարհը նույնն ա մնում, այ ժողովուրդ ջան, գնացեք նստեք, այգում պապիկները հավաքվում 80 տարեկան զրույց են անում, մի հատ մագնիտոֆոն դրեք, ձայնագրեք, ինչ են խոսում։ Ամեն մեկ իրանակով, մյուսներին էլ խնդրում ա, որ ասեք այո և ամեն, թե չէ կմեռնեմ ես։ Աստվածաշունչ ասում ա, մարդը, որ ինքն իրենից է խոսում, իր անձի փառքն է փնտրում։ Եթե վերևից Աստծուց չի գալի խոսքը, բացի չես գովելուց ուրիշ ոչ մի թեմա չունես։ Ժողովուրդ ջան, որ կանչում էին կնունչի, ծնունդի, հարսանիչի, դե բարեկամներ, անհավատ, ես գնում էի, հիմա էլ եմ գնում, բայց շունչս կդրվում էր 5 րոպեից, այնքան որ ներգաստանայի ու փախնեի։ Մեջ էլ սկսվում էր տենասները, խմենք Ահարոնի տենածը, Ահարոն ջան, դու ինչ լավ մարդ ես, դու փառաբանեցինք Ահարոնին, կյանք տվինք, անցավ մյուսին, մյուսին վերջում տանտիրոջ տենածը խմենք, հոգևոր տեսակետից սա խեղկադագություն ա, ժողովուրդ ջան, բացարձակ խեղկադագություն։ Ահարոնն էլ ա մեղչի ջերի ստրուկ, այն մյուսն էլ ա մեղչի ջերի, և եթե նրա մեջ մի լավ բան կա, ապա դա Աստծուց ա, որ նա Աստծուն ա տարել։ Դրա համար մարդուն այդ ձևի գովերգելը հոգևոր տեսակետից խեղկադագություն ա։ Ուրեմն, ժողովուրդ ջան, հիմա այսօր էլ աշխարհը չի հասկանում, որ ով ա մարդը։ Մարդը հոգևոր ավարիայի ա ենթարկվել, վթար ա եղել դրախտում։ Ասում եմ, այ հեր, տես գրած ա, որ Ադամը հավատաց, Սատանեն ասավ, աստվածներու պես կլինեք ու չեք մեռնի։ Ասում եմ, հեմի բոլոր մարդկանց հոգեբանությունն այդ նույնը չի։ Տատիկը ռակ ա ընկել, ինչ ա եղել, տատի ջան, հարսը եկել ա, շերեփը ձեռից խլել ա, շերեփը ձեռից խլել, իր կյանքը դառի անիմաստ։ Հիմա այս մի կոմպոզիտորը այն մեջին թույն էլ ա, Սալիերի էր անունը, մի ջահել կոմպոզիտորի թույնեց, մոռացանուն է, Մոցարտին, ինչ ա եղել, Իրանից շատ արագ մեծ անուն ա ձեռք բերել, հնարավոր չի դիմանալ։ Ժողովուրդ ջան, մարդը, մարդու մարմնի մեջ բնակվող մեղքի բնություն կա, և այս խեղճ ողորմելիները մարդու իրավունքը շփոթում են մեղքի իրավունքի հետ։ Մարդը գիտեք ինչ իրավունք ունի, Աստծուց տրված, գիտեք կոնկրետ այդպես նախադասություն կա գրած Սուրբ գրքում, մարդու իրավունքը Աստծուց է, այդպես գրված ա Սուրբ գրքում, և այո Առագած գրքում, և որն է այդ իրավունքը, Աստված մարդուն իրավունք ա տվել այդ ժառանգությունից, այդ ռադիոակտիվ նյութից, այդ մեղթի բնությունից ազատվելու իրավունք ա տվել։ Ասել ա, եթե դուք ու սրդի դուռը բացես Հիսուս Քրիստոսի Թագոսների առաջ, և Քրիստոս ներս մտնի, Քրիստոսի ներկայությունից Հիսուս Քրիստոսով եղած կյանքի հոգու օրենքը ինձ ազատեց մեղքի և մահվան օրենքից։ Իրավունք ա տվել մարդուն, և Հիսուս Քրիստոսի նվեր ա տվել, նվեր պարգև, որ այդ նվերը դու քո սրդի մեջ առնելով մեղքի դերությունից ազատվես։
Երբոր մի մարդ քու ոտի մազոլը տրորի, դու վրեժխնդրությունից չգժվես, չհարբես, նույնիսկ կարողանաս այդ մարդու մար աղոտ, քանես ասես, այս մարդը այսքան չարություն, որ արավ ինչքան մեղք է, այսա մեռնի կեթա դժոխք։ Ժողովուրդ ջան, ինչու համար եկավ Քրիստոսը աշխարհ, հարց։ Սուրբ գրքում շատ կարճ պատասխան կա գրած։ Հիսուսը ինքը ասավ, ես եկա, որ ինչ լի, որ դուք կյանք ունենաք և էլ կարճ կոնկրետ պատասխանա, ժողովուրդ ջան, Հիսուսն ասում է, ես եկա, որ դուք աստվածային կյանք ունենաք, մարդկային կյանքի նկատիչունի, գիտեք, մեր մարդկային կյանքի ինչքան որ կենդանիների կյանքից է, էապես տարբեր, աստվածային կյանքն էլ մարդու կյանքից է շատ բարձր, եթե բնագրի մեջ կարդանք, ընդեղ աստվածային կյանքը գրված է զոե, մարդկային կյանքը գրված է փսյուխե, անասունի կյանքը բույսերի գրված է բիոս, լրիվ տարբեր բառեր են։ Քրիստոս եկավ, որ աստվածային բնությունը, աստվածային կյանքը բերի դերի մեր սրտի մեջ։ Պետրոս առաքյալը ասում է, այս աշխարհի ապականությունից փախչելով աստվածային բնությանը ինչ արինք, հաղորդ եղանք։ Պողոս առաքյալը ասում է, ապրում եմ ոչ թե ես, այլ Քրիստոսը ապրում է իմ մեջ։ Հովհանես առաքյալը ասում է, մենք ինչի մասին ենք խոսում, այն կյանքը, որը հորը քով էր, մեզի հայտնվեցավ, մեր աչքերը տեսան, մեր ձեռքերը շոշափեցին, այն հավիտենական կյանքը, իդեմս Հիսուս Քրիստոսի մեզի հայտնվեցավ, հիմա մեր հաղորդությունը, ձեր հաղորդությունը մեզ հետ է, մեր հաղորդությունը օր հետ, բայց կա ժամանակ, որ ձեր հաղորդությունը կլի հոր հետ, այսինքն դուք էլ այդ կյանքի կրողը կլեք, որ մարդը գումարած իրա մարդկային կյանքին աստվածային բնություն կա իրա մեջ, որ իրա ոտի մազոլը տրորեն ինքը առանց իրան ստիպելու սիրում է, ներում է և աղոթքանում էլ մարդում է։ Այսինքն մեղքի բնության գերությունից ազատվել է։ Ժողովուրդ ջան, հիմա Հիսուսն ասում է, եթե որդին մարդով ձեզ ազատ անի, դուք ճշմարտապես ազատ կլինեք։ Հիմա մարդը իրավունք ունի Քրիստոսին ընդունի իր սրտում և մեղքի գերությունից ազատվի, բայց սա մարդու իրավունքն է, բայց այսօրվա աշխարհը շփոթելով մեղքի իրավունքը մարդու իրավունքի հետ, մեղքի իրավունքն են անընդհատ թմբկահարում, մեղքի իրավունքը, իբր թե իրավունք ունեն ես իմ ինչեր անելու, ժողովուրդ ջան, իմ ինչև ուր պետք գնա դա, ես հիշում եմ Գերմանիայում մի հատ մարդ, դե էլ չեմ ասում, Հայաստան էլ են ուզում այդ նույն բան անեն, անհարմար եմ զգում ասել, թե ինչեր են անում, ժողովուրդ ջան, մի հատ մարդ հայտարարություն էր տվել, որ ես ուզում եմ մարդ ուտեմ, ով կցանգանա իրան ուտեմ։ Մեկն էլ ինտերնետով գրել էր, թե ես էլ ուզում եմ ուտվեմ, գգամ իսկեր։ Այդ էլ հանդիպել էին, ես իմ ինչ այլանդակություններ էին արել, հետո կերել էր, մի 30 կիլո կերել էր, եկան միլիցեքը բռնին, ու այդ դատը ցույց էին տալիս։ Ես խնդրում էի մեր եղբայր քյուրեն, ինձ համար թարգմանում էին, ասում է, այս մարդը խնդրել է, ես էլ իրան կերել եմ, ձեր ինչ գործնա, ազատ չենք մենք, ազատ ինչ ուզենք, իրա խնդրանքը կատարել եմ, 8 տարի ու կես դադեցին, դադավճիրը կարդում են սրա ոնց որ օձ, ոնց որ աշտերը ապակուց, ոչ մի դեմքին մի բան չի շարժվում։ Ժողովուրդ ջան, երբ որ մարդը բոլոր օրենքները խախտում է և ասենք սարսափելի վիճակում է հայտնվում, Աստծո օրենքը խախտելու համար չի, Աստծո օրենքը պահելու համար է։ Հիմա մենք գտնվում ենք այս վիճակում, հիմա այս մեղքի
ես մի ուսմունքն էլ, որ հանգարց աշտարակ են կառուցում, էլի կառուցում, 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 էլ հոբ սափելվում է, է դու ասում են, հո չեն թողա Բաբելոնը, այն նորից կառուցենք, կառուցելիս միջից սխալներ էին կարել, հիմա ուրիշ ձևի կառուցենք, ժամանակ ուշա ես ձեզ խնդրում եմ, Աստծո անունից, պետք չի աշտարակ կառուցել, պետք չի հնարել մարդկային իմաստության մի խեղկադակ եւս նոր ծրագիր եւ ես խեզ ժողովրդին մոլորացնել, Բաբելոնը պետքա թողնել, որտեղ աշտարակ էին կառուցում, բուդդիստները մտածում են, որ մի կյանքը կարողա չերի չի կառուցելու, մարդու հոգին գնաց մի հատ նորից ածնում, շինարությունը կիսատ ամնացե, երկրորդ ծնվելուց աշարունակում, երրորդ մինչև պետի հասնի նիրվանա, նույն խեղկատակությունն է, ժողովուրդ ջան, աշխարի բոլոր կրոնները, Պողոս առաքյալը ասում է, որ կծանուցանեմ ձեզ, եղբայրներ, որ այն ավետարանը, որ ես ձեզ քարոզեցի, անիկա մարդու բան չէ, եւ ես որևէ մարդուց չեմ սովորել, այլ սովորել եմ Հիսուս Քրիստոսի հայտնությունից, Պողոսի քարոզած շնորհքի ավետարանը, դա Աստծուց եկած ուսմունք է, մնացածը հիմարություն են, մարդու հնարած ուսմունքներ են, Պողոսի քարոզած շնորհած ավետարանը ասում է, որ եթե դու չարությունը մերժես, քո սրտում ընտրություն անես, քո սրտի դուրը բացես, Հիսուս Քրիստոսի թագոսների առաջ, որ ասում է, ահա կանգնած եմ քո սրտի դռանը և թագում եմ դուրը, ով որ բաց անի, ես ներս կմտնեմ և իրա հետ ընթրիկ կանեմ, դա նշանակում է թողնել Բաբելոնը և գնալ Գողգոթա, և Գողգոթայում հավատքով առնել Պարթևը Աստծու, որ Քրիստոս հայտնվի մեր հոգևոր աշխարում, Քրիստոսի ներկայությունից այդ ռադիոակտիվ նյութը, այդ մեղթի բնությունը խաչվի, մոխիր դառնա, և մեր կյանքը հասկանանք, որ ըստեղ կսկսվի սիրել Աստուսերը վայելել և կշարունակվի հավիտյան ամեն։ Աղոթեն ժողովուրդ ջան։ Սիրելի եղբայրներ, քույրեր, շատ առիթ է լինում ժողովրդի հետ զրուցելու, շփվելու և ասենք մանավանդ մեր օրերում, ես հիշում եմ իմ աշակերտներից մեկի հետ հանդիպել էի, ասում է ես էլ եմ ուզում ճանաչեմ տիրոջը, ասենք հոգևոր կյանքին, չեմ ուզում անտարբեր լինել, բայց ասում եմ մեր շենքում Եհովայի վկա կա, մորմոն կա, եղբայրասիրած եղբայրակցություն կա, ավետարանական կա, մեր շենք էր էլի, և էլի ասում եմ ինչ որ կան, որոնց ես լրիվին չեմ ճանաչում, ու ասում եմ մի տեսակ մարդ չփոթվում է, էլի, ասում եմ գալիս են, գիտեն ասում եմ, որ ես հետաքրքրվում եմ, ասենք ուզում եմ տիրոջը ճանաչել, ասում եմ ամեն մեկը ասում եմ, որ ինքն է ճիշտ, ես էլ ասում եմ չեմ կարող հասկանալ իսկապես, որը ճիշտն է, որը սխալ է, ո՞նց անեմ, ասում եմ, էլի, որ կողմնորոշվեմ։ Ուրեմն, սիրելի եղբայրներ, քույրեր, մենք ուզում ենք մի քանի կարևոր հարցերի մասին խոսել ավետարանի առաջի սկզբունքների։ Գիտեք, մենք այնտեղ շատ մեծ իմաստություն Աստվածուն, որ հարմար կգտնի, թող տա, Աստծու գործն է այդ, իմաստությունն էլ պարգևների ցուցակի մեջ է, բայց կան որոշ հարցեր, որ Սուրբ գիրքը անվանում ավետարանի առաջին սկզբունքներ, դա պետք է բոլորս իմանանք, ասենք առաքյալը ասում է, որ ժամանակին նայելով պետք է որ սովորեցնող լինեիք, բայց ձեզ պետք է սովորել ավետարանի առաջին սկզբունքները, այսինքն մենք պետք է այբուբենը իմանանք, գոյն է
որ երեխան գնում առաջ դասարան, տարերն է սովորում, հայոց այբուբենը։ Նոր նրանից հետո ասենք ավելի դժվար դասեր է սովորում, բայց սկզբում այբուբենն է սովորում, գոնե տարաճանան չառնում։ Հիմա այդպես մենք պետք է որ սովորենք ավետարանի առաջի սկզբունքները։ Առաջյալ այդպես ուղիղ ասում է, որ նայելով ձեր հոգևոր ժամանակին դուք պետք է ինքներդ սովորեցնող լինեիք, բայց դեռ հլատ առերը չեք ճանաչում։ Այսինքն որն են այդ սկզբունքները, որոնք որ բոլորս եղբայր թե կուր պետք է որ իմանանք։ Ժողովուրդ ջան, եթե այդ սկզբունքները, ավետարանի սկզբունքները լինեին ցուցակները, այդ բոլորը դիդեն, կարիք չկար սովորելու։ Այսինքն, ինչ կարելի անել, ինչ չի կարելի անել, էդի իհարկե առաջյալի ժամանակ էլ երևի բոլորը գիտեին, բայց որն է սկզբունքը, ավետարանի սկզբունքը կամ սկզբունքները, որպեսզի մենք կարողանանք սևը սպիտակից թացը չորից ջոգել, ժողովուրդ ջան, և մեր մարդկային իմաստության փոխարեն Սուրբ Հոգու առաջնորդության մոտենալ այս հարցին, ապա պետք է հիշենք Սուրբ Գրքից մի խոսք, ասում է Աստված դիտավորյալ այնպես արեց, որ աշխարը իր աշխարային իմաստությամբ չկարողանա Աստուն ճանաչել։ Աշխարը իր աշխարային իմաստությամբ կարող է գնալ իշնի լուսնի վրա, մանգա ետ գա, բայց Աստուն ճանաչել դիտավորյալ Աստված այնպես արեց, որ աշխարը չի կարող իր իմաստությամբ Աստծուն ճանաչել։ Ժողովուրդ ջան, եղբայրներից մեկը մի օրինակ էր բերում, ասում էր, պատերացրեք, որ մեր առջև ունենք մի հատ ծառ, որը լավ պտուղ չի բերում, ասենք իր պտուղները մանր են, իր պտուղները դառն են, և հիմա հարց առաջանում, ոնց անենք, որ այդ պտուղը փոխվի։ Եվ այդ պտուղը փոխվելու համար շատ մարդիկ առաջարկում են, որ պետք է լավ մշակել, ժամանակին ջրել, պարարտացնել, և այլ, և այլ են։ Բայց այդ բոլոր փորձերը լուրջ արդյունք չեն տալիս։ Եվ հանկարծ հայտնվում է մեկը, ասում է, որ գիտեք ինչ, միշտ ուզում եք, լավ մշակեք, կարող է մի թեթև փոխվի, բայց նենց լուրջ բանի չեք հասնելու, էլի, բա ինչ անենք, ասում է, վերցրեք մի ուրիշ ծառից, որը լավ պտուղ է բերում, մի հատ շյուղ, մի հատ բջիջ, բերեք պատվաստ տարեք։ Ժողովուրդ ջան, պատվաստ բառ իհարկե Սուրբ Գրքում մենք կարդում ենք, վերցնում են կյանքի էլեմենտ լավ պտուղ բերող ծառից, կամ մի հատ փոքր շյուղ կամ մի բջիջ, ասենք ծառը կարող է շատ մեծ լինի, իր այդ փայտը չի, փայտի մեջ իր զորությունն է, կյանքը այդ փայտի միջից, որ փայտը հանեն, նրա մեջ կյանքը չկա, բայց ասում են աշկապաստ վաստ կամ շյուղով պատվաստ, պետք է մի բջիջ վերցվի, որի պարունակում է կյանքը, և նրանից կյանքը վերցնում են, մեր ձեռքի վրա տեղափոխում են, բերում են այս մի ծառի կեղևը, բացում են, տնում, կապում, և այդ ճյուղը մեծանալով մեջ էլ տեսնում ենք մի ծառի վրա, և այն հին պտուղներից կա, և այդ նորը։ Այսինքն սկզբունքային տարբերությունը որն է, որ հարցը լուծելու համար դրսից կյանքի էլեմենտ են բերում, էապես, որակապես ուրիշ կյանքի էլեմենտը դրսից բերում են, դնում ես ծառի մեջ։ Հիմա ժողովուրդ ջան, աշխարի բոլոր կրոնները, բացի ավետարանից, իսկական մաքուր ավետարանից, զբաղված են այդ ծառը մշակելու տարբեր ձևեր հնարելով,
Ծառը այդ մարդն է, ասենք կոմունիստները ծառը մշակելու համար ասում էին, որ եթե մասնավոր սեփականությունը վերացնեն, գործարանները, հողը լրիվ մասնավոր մարդկանցից խլենք, դարձնենք պետական, ապա կծնվի նոր մարդը, իրանք այդպես էին ասում, որը լավ պտուղ կտա, այսինքն իր շահը ցածր կդասի հասարակության շահից։ Այսինքն մարդուն կատարելագործելու, լավնացնելու, մշակելու միջոցը իրանք համարում էին մասնավոր սեփականության վերացնելը։ Դրա համար բոլոր հարուստներին հավաքեցին, քշեցին Սիբիր, ինչ որ իրանց ձեռին կար, չկար, լրիվ խլեցին և դարձրին պետական։ Եվ մարդիկ հավատում էին, որ դա բերելու է կոմունիզմի կառուցմանը, որտեղ մարդիկ իրար լինելու են եղբայր, դրախտ պետք է սարքեն երկիրը։ Հասկանում եք, սա հավատա, որ մարդուն, մարդ արարածին կարելի է լավացնել, կատարելագործել, փոխել։ Հիմա մյուս ուսմունքները նել, ասենք Եհովայի վկաները, Ժողովուրդ ջան, իրանք էլ են ասում, որ իրանք ուղղակի հայտարարում են, որ յուրաքանչյուր մարդ ինքը իր անձի փրկիչն է։ Իհարկե իրանք չեն հավատում Քրիստոսին, սուտ են խոսում, որ ասում են մենք Քրիստոսին ընդունում ենք, ահավոր ստախոս են։ Եթե սրանից ասենք մի 5 տարի առաջ ասեին, ընդունում եք, որ Քրիստոս Աստված է, ասում էին ոչ։ Իսկ հիմա որ հարցնես, ասում են այո։ Բայց հետո կնաս իրանց մոտ, ընդեղ կհամոզեն, որ ոչ։ Այսինքն սովորական խաբեբայություն, որ կարողանան ավելի շատ մարդ գրավել։ Բայց եթե մենք վերցնենք այդ ուսմունքի կորիզը, Ժողովուրդ ջան, ուղղակի հիմա ժամանակը չի, որ ես այդ կետ առ կետ ասեմ, հետո առիթրիկ ասեմ։ Ասենք նրանց ասասներ նույն բանն է, բերեք ես ծառը, եթե կոմունիստներն ասում էին ավելի զորտանք ջրելուն, սրանք էլ ասում են զորտանք պարարտանյութին։ Այսինքն մարդուն փոխելու համար ինչ անենք, եթե նրանք ասում էին բանը սեփականությունը վերացնենք, սրանք էլ ասում են, որ մնալով Աստծո օրենքի մեջ մարդուն փորձենք այդ օրենքներով դաստիարակել։ Մի քանի որ Աստված բառը ստեղ կա, սա ժողովրդին ավելի աշխատացնում։ Իրանց թվում է, թե ճիշտ է, որովհետև Աստծո օրենքը մեջը կա։ Եվ Ժողովուրդ ջան, ուսմունքներ էլ կան, որ ասում են, մի կյանքը կարող է չհասցնի, ասենք շենք է շինում, գործը չավարտի, կիսատ մնա, ստիպված պետք է շարունակվի, չէ՞, ասում է, կարող է մի կյանքում այդ շինարարության կատարելագործվելու պրոցեսը չավարտվի, դրա համար մարդու հոգին նորից մի ուրիշ անգամ է ծնվում, մի ուրիշ անգամ, մինչև որ բուդդայական կրոնը հնդկական, մինչև որ հասնի նիրվանայի։ Այսինքն մի մարդու կյանքում, մի սերնդի չի հասցնում էլի շինարարությունը ավարտի կատարելագործվելու պրոցեսը։ Եվ Ժողովուրդ ջան, այստեղ շատ ցավալին են, որ տեսեք ինչն է ցավալի։ Հիմա որ ասենք թշնամին հեղեղի պես գալիս է, մենք եթե ճշմարիտ աստվածպաշտության վիճակում չլինենք, մենք չենք կարող այդ հեղեղի դեմ կանգնել։ Հիմա ինչքան ուսմունքներ են աշխարհում տարածված, ասենք Հայաստանում, և ինչքան է շարունակում տարածվել։ Ասենք, բայց որն է ավետարանի ասած սկզբունքը, որն է Ժողովուրդ ջան, ավետարանի ասած սկզբունքն էն է, որ ծառը տարբեր ձևերով մշակելով արդյունքի չես հասնելու, անպայման պետք է պատվաստ տարվի, այսինքն դրսից կյանքի էլեմենտ պետք է բերվի և դրվի այդ ծառի տեղևի մեջ։ Հիմա նայեք, հետաքրքիր է, որ մենք պարզ, ասենք 5 տարեկան երեխու պարզամտությամբ կարդանք, էլի առանց մարդկային փիլիսոփայության,
կենաց բանին վրայով, որ սկիզբեն էր, որուն համար լսեցինք, որ մեր աչքերովը տեսանք, որուն նայեցանք ու մեր ձեռքերը շոշափեցին, կյանքը հայտնվեցավ, ու տեսանք, և կվգայենք, ու ձեզի կպատմենք, այն հավիտենական կյանքը, որը հորը քով էր ու մեզի հայտնվեցավ. Այն, որ տեսանք ու լսեցինք, ձեզի կպատմենք, որպեսզի դուք հալ մեզի հաղորդակի ծլակ, մեր հաղորդակցությունը հորը հետ է ու իր որդին Հիսուս Քրիստոսի հետ. Ժողովուրդ ջան, խնդրում եմ շատ ու շատի լսեք, և կյանքը հայտնվեցավ ու տեսանք, և կվկայենք, ու ձեզի կպատմենք, այն հավիտենական կյանքը, որը հորը քով էր ու մեզի հայտնվեցավ. Ուրեմն, շատ հստակ գրված կարդում ենք Հովհաննես Ավետարանում, ժողովուրդ ջան, ինչպես հայրը իր անձի մեջ կյանք ունի, այնպես էլ տվավ, որ որդին իր անձի մեջ կյանք ունենա. Այսինքն, պատվաստը ոնց արվում, մեն լավ պտուղ բերող ծառից վերցվում աշյուղը, չէ՞, կյանքի